Բարի երեկո ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր 30 րոպե հաղորդումը կվարեմ ես, գնդապետ Մնացական Խաչատրյանս, ինչպես նախորդ հաղորդումների ժամանակ ասել ենք, մենք ներկայացնելու ենք նշանավոր ամերիկահայերի և դրանց շարքում այսօր ձեզ կներկայացնենք Ջորջ Դոքմեջյանին։ Գիտենք, որ դա քաղաքական գործիչ է, Միացյալ Նահանգների պետական քաղաքական նշանավոր գործիչ, լրիվ անունը Courken George Deukmejian կրտսեր և հանդիսացել է ԱՄՆ-ի խոշորագույն նահանգի, բնակչությամբ ամենամեծ նահանգի Կալիֆորնիայի 35-րդ նահանգապետը 1983 թվականի հունվարի 3-ից մինչև 1991-ի հունվարի 7-ը։ Մինչ այդ էլ 4 տարի նա պաշտոնավարել է որպես Կալիֆորնիայի գլխավոր դատախազ։ Իր կրոնական հավատամքով պատկանել է եպիսկոպոսական եկեղեցուն և ամուսնացած է եղել Գլորիա Սաջյանի հետ, ունեցել է 3 զավակ, 2 դուստր Լեսլին և Անդրեան և որդին Ջորջը։ Կուսակցական պատկանելությունը հանրապետական է և ավարտել է Սենթ Ջոնսի համալսարանը, Միացյալ Նահանգների Նյու Յորք նահանգի։ Բավական երկար ժամանակ գործել է որպես փաստաբան, այնուհետև ընտրվել է սենատոր, իսկ հետո, ինչպես գիտենք, Կալիֆորնիայի դատախազ և այնուհետև նահանգապետ։ Իմիջիայլոց նա 1953-55 թվականներին ծառայել է Միացյալ Նահանգների զինված ուժերում, ռազմական կոչումը կապիտան, ծառայել է Միացյալ Նահանգների ռազմաիրավական ծառայությունում։ Այժմ մի փոքր ավելի մանրամասն մեր նշանավոր հայրենակցի մասին, Courken George Deukmejian կրտսերի մասին։ Նա ծնվել է 1928 թվականի հունիսի 6-ին, ոչ Կալիֆորնիայում, այլ Միացյալ Նահանգների Նյու Յորք նահանգում, Մինենս քաղաքում, որը գտնվում է Օլբանիի կոմսությունում։ Ծնվել է Արևմտյան Հայաստանից ներգաղթյալների ընտանիքում։ Հայրը Courken George Deukmejian-ը եղել է գորգավաճառ այն թափից, Ջորջ Դոքմեջյան զավակը, և Միացյալ Նահանգներ ներգաղթելուց հետո նա ամուսնացել է էրզրումցի Ալիս Դոքմեջյանի հետ, օրիորդական ազգանունը Գարդյան։ Երկու ընտանիքներն էլ վերապրել են ցեղասպանությունը, այսինքն զոհ չեն դարձել թուրքական բարբարոսությանը և կարողացել են տեղափոխվել Միացյալ Նահանգներ։ Ալիսա Գարդանյանի ընտանիքի մասին ասենք, որ 1907 թվականին նա տեղափոխվել Արևմտյան Հայաստանից, նախ եկել են Սիրիա, այնուհետև Միացյալ Նահանգներ, որտեղ ազդեցիկ հայերի օգնությամբ կարողացել են տեղափոխվել Նյու Յորքի մոտ գտնվող Թրոյ քաղաքում, իսկ մոտավորապես նմանատիպ մի պատմություն էլ ունեցել է Դոքմեջյանի հայրական ընտանիքը, ուրեմն տոհմը, և իր հայրը Courken Deukmejian զավակը ծագումով այն թափից է։ Մայրը ուրեմն փաստորեն բարձր հայքի Էրզրում քաղաքից է, Կարին, իսկ հայրը այն թափից, որը հին հայկական Կոմագենեի թագավորություն է, Ծոպ Կոմագենեի թագավորության այն թափ քաղաքից։ Նա էլ 1906 թվականին 1 տարի ապրել է Իրանում և 21 տարեկանում մեկնում է Միացյալ Նահանգներ։ Այստեղ նա Թրոյ քաղաքում հանդիպում է իր ապագա կնոջը, ամուսնանում են 1927 թվականին, ծնվում է Ջորջ Դոքմեջյան կրտսերը և այսպես ուրեմն ծնունդ է առնում մի նշանավոր ապագա քաղաքական գործիչ։ Այսպիսին է եղել նրա ընտանիքի պատմությունը։ Դոքմեջյանը գերազանցությամբ ավարտում է դպրոցը իր հայրենի նահանգում, Նյու Յորքում, որից հետո ընդունում է Սիենայի քոլեջը նույն նահանգում, որն էլ գերազանցությամբ ավարտում է 1949-ի օգոստոսին, ստանալով սոցիոլոգի մասնագիտություն։ Ճիշտն ասած, հետագայում Ջորջ Դոքմեջյանը պատմում էր, որ
եթե կարողանար ժամանակին կանխատեսել, ինքը ոչ թե սոցիոլոգի մասնագիտությունը կընտրեր, այլ բիզնեսի, բիզնես մենեջերի մասնագիտությունը, այսինքն կդառնար տնտեսագետ։ Ինչևից է, այնուհետև նա ավարտում է Սենթ Ջոնսի դաշնային համալսարանի իրավաբանության ֆակուլտետը, ընդ որում բարդ ուղղություն էր դա ռազմական իրավագիտությունը, եւ համալսարան ավարտելուց հետո նրան զորակոչում են Միացյալ Նահանգների բանակ։ Ինչպես երբ որ պատերազմը սկսվեց, նա 13 տարեկան է, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ եւ բնականաբար չէր կարող մասնակցել ռազմական գործողություններին, որտեղ մասնակցել են 400,000 ամերիկացիներ, իրենց կյանքն են դրել, Միացյալ Նահանգների 400,000 քաղաքացիներ, այդ թվում նաեւ բազմաթիվ հայեր այդ ահավոր պատերազմում։ Եվ ահա Միացյալ Նահանգների հաղթանակած բանակում, որը Եվրոպայում էր գտնում, ծառայության է անցնում երիտասարդ Դոքմեջյանը։ Նա ուրեմն պատմում է շատ հետաքրքիր կերպով, թե ինչպես Ֆրանսիայում էր աշխատում ինքը, ծառայում 1953 թվականները արդեն Դոքմեջյանը պատմում է, որ ֆրանսիացիները ցանկանում էին արդեն տուրիզմը զարգացնել, եւ մի խոսքով չէին ուզում, որ ամերիկյան զինվորները այդքան համազգեստավոր մարդիկ փողոցներում լինեն եւ այլն։ Բավական կոնֆլիկտներ էին առաջանում, ինքը բազում այդպես հետաքննություններ է վարել, հիմնականում խախտումների մասին զինծառայողների կողմից տարբեր բնույթի եւ այլն, այս ամենը ներկայացնում է բավական հետաքրքիր ձևով իր կենսագրական հուշերի մեջ։ Ինչևից է, դա իր համար շատ հետաքրքիր աշխատանք էր, բայց անցավ այդ ժամանակաշրջանը եւ ի վերջո նա վերադառնում է իր հայրենի Նյու Յորք նահանգը։ Քույրը արդեն տեղափոխվել էր Կալիֆոռնիա եւ առաջարկում է եղբորը գալ իր մոտ, տեսնել ինչպես է Կալիֆոռնիան, դուր կգա արդյոք իրեն։ Ամբողջ Միացյալ Նահանգները կտրելով նա գնում է արևմտյան ափ, հասնում է Կալիֆոռնիա, իրեն դուր է գալիս այս նահանգը եւ վերադառնալով Նյու Յորք, այսպես արագ ավարտում է գործերը, կիսատ պռատ ինչ որ ամեն ինչ որ պետք է ավարտեր եւ արագ հետ է վերադառնում Կալիֆոռնիա քրոջ մոտ։ Այստեղ նա մասնավոր փաստաբանական աշխատանքի անցնում, հենց այս նահանգում 56 թվականին նա հանդիպում է իր ապագա կնոջը Գլորիա Սահաջյանին, իմիջիայլոց քրոջ միջոցով, Դոքմեջյանի քրոջ միջոցով են ծանոթանում եւ ի վերջո նրանք ամուսնանում են, հայկական բոլոր ավանդույթների համաձայն շքեղ հարսանիք է, ուրեմն տեղի ունենում, ինչպես ասացինք, նրանք այժմ ունեն 3 զավակներ։ Եվ 57 թվականին Դոքմեջյանը դառնում է Ամերիկայի Միացյալ Նահանգների Հանրապետական կուսակցության ակտիվ անդամ եւ սկսում է իր, այսպես ասենք, քաղաքական կարիերան։ Արդեն 63 թվականին նա նահանգային ժողովի անդամ է ընտրվում Կալիֆոռնիայի եւ մինչև 67 թվականը այնտեղ է պաշտոնավարում, 67-ից 79 թվականներին արդեն նահանգային սենատոր էր, 79-ից 88 թվականներին ընդհանուր դատախազն էր, գերագույն դատախազն էր Կալիֆոռնիայի։ Բավական երիտասարդ տարիքում ուրեմն բարձր պաշտոններ է զբաղեցնում այս կարևոր նահանգում։ Գիտենք, որ Կալիֆոռնիան Միացյալ Նահանգների ամենախոշոր նահանգն է, բնակչության թվով առաջի տեղն է զբաղեցնում, մոտ 40 միլիոնոց նահանգ է այս պահին, այն ժամանակ էլ առաջի տեղն էր զբաղեցնում, իհարկե այդքան չէր բնակչության թիվը, բայց շատ արագ նրա պաշտոնավարման ընթացքում բնակչության թիվը աճում էր։ Իզուր չէ, որ Կալիֆոռնիան անվանում էին ոսկե նահանգ եւ շատ ամերիկացիներ երազանքներ իրականում էին գալով Կալիֆոռնիա, որոնցից մեկը եղավ Նյու Յորքից այստեղ եկած Ջորջ Դոքմեջյանը, որը ի վերջո մի օր իրեն տեսնել էր արդեն Կալիֆոռնիայի նահանգապետի, այսինքն այդ նահանգը ղեկավարողի պաշտոնում։ Ամենահայտնի քաղաքական գործիչներից մեկն էր նա Կալիֆոռնիայում, պետք է ասել, որ ի վերջո նահանգում համար մեկն է դառնում եւ վարկանիշով 4-րդ հանրապետական կուսակցության ներսում։ Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու Ռոնալդ Ռեյգանը, որ
ինչպես գիտենք, նաև եղել է Կալիֆոռնիայի նահանգապետ, այնպես է ստացվում, որ նրանք մտերմանում են 66 թվականին կարծեմ հանդիպում են եւ շատ արագ մտերմանում են ու այդպես մինչեւ կյանքի վերջը իրենք լինում են միմյանց հավատարիմ ու շատ սերտ բարեկամներ, ընկերներ։ Ռեյգանը Դոքմեջյանին նշանակել էր նահանգում նախընտրական քարոզարշավի կազմակերպման պատասխանատու եւ չնայած նրան, որ 76 թվականին պարտվեց Ջերալդ Ֆորդին, անանիվ Դոքմեջյանը փայլուն կերպով էր իրականացրել իր քարոզարշավը Կալիֆոռնիայում եւ նման արդյունքներ հանրապետականները Կալիֆոռնիայում դեռևս չէին ունեցել։ Դոքմեջյանը նշանակվում է հաշվի առնելով այդ փաստը նաեւ Ռեյգանի գլխավոր խորհրդական եւ 1980 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ եւս։ Նշենք, որ այս երկուսին կապող մեծ ընկերությունը աշխատում էր նաեւ հօգուտ հայկական, այսպես ասենք, շահերի կապիտոլիական բլուրում, այսինքն Միացյալ Նահանգների օրենսդիր մարմնում։ Եվ հատուկ վստահություն կար հայերի նկատմամբ եւ դա քիչ դեր չի խաղում նախագահական ընտրությունում Ռեյգանի հաղթանակի հարցում։ Հաղթանակից հետո Ռոնալդ Ռեյգանը առաջարկում է Դոքմեջյանին դառնալ ԱՄՆ-ի փոխնախագահ, vice president, բայց Դոքմեջյանը որոշում է մասնակցել Կալիֆոռնիայի նահանգային ընտրություններին որպես նահանգապետի թեկնածուն առաջարկելով եւ նրա Դոքմեջյանի գլխավոր խորհրդականը դառնում հայտնի քաղտեխնոլոգ Քեննեթ Խաչիկյանը, ով գլխավորել է նախագահներ Ռիչարդ Նիքսոնի եւ Ռոնալդ Ռեյգանի սպիչրայթերների խումբը։ Պետք է ասել, որ արդյունքները գերազանցեցին բոլոր սպասելիքները եւ Դոքմեջյանը վստահ հաղթանակ տարավ, դառնալով առայժմ փաստորեն առաջին եւ միակ նահանգապետը Ամերիկայի Միացյալ Նահանգների ժամանակակից պատմության մեջ։ Դոքմեջյանի այս մեծ հաջողությունը երևի պայմանավորված էր նաեւ այն մեծ վստահությամբ եւ խորին հարգանքով, որ տածում էր Կալիֆոռնիայի ժողովուրդը նրա նկատմամբ։ Թե դեմոկրատները, թե հանրապետականները ընդունում եւ նշում էին, որ նա բացառիկ ազնվության տար մարդ է, բացառիկ ազնվության տեր։ Բազմաթիվ օրինակներ են բերում նրա մասին։ Ընտրություններից մեկի ժամանակ, ուրեմն դեռ վաղ, ուրեմն ավելի տարիներին, երբ նա դեռ պայքարում էր Կալիֆոռնիայի ներկայացուցչական տարբեր մարմիններ ընտրվելու համար, այնպես է ստացվում, որ նրա համար բավական մեծ գումար են հավաքում, այն ժամանակների համար բավական մեծ գումար, եւ իր կողմնակիցները այդ գումարը նախապատրաստել են, որպեսզի նա ընտրվեր տվյալ պաշտոնին, բայց այնպես է ստացվում, որ այդ պաշտոնում այդ ժամանակ գտնվող անձը որոշում է չհրաժարվել առայժմ այդ պաշտոնից եւ Դոքմեջյանը հասկանում է, որ պետք չէ առայժմ դրա համար պայքարել եւ որոշում է վերադարձնել ամբողջ գումարը։ Իր խորհրդատուները եւ ընկերները ասում են, բայց գումարը պահի ինչու ես վերադարձնում։ Քո համար են հավաքել, պահիր, որ հաջորդ ընտրությունների համար օգտագործես։ Նա ասում է, ոչ, դա իմ գումարը չէ, ես պիտի վերադարձնեմ մարդկանց։ Եվ տեսեք, նա այսպես էր ամեն ինչին վերաբերվում։ Շատ հասարակ էր պահում եւ ժողովրդի մեջ հարգանք ու այսպես ժողովրդականություն ուներ։ Իմջած նահանգապետի պաշտոնից հեռանալուց հետո, երբ որ նա աշխատանք է անցնում մի մասնավոր հաստատությունում, Լոնգ Բիչից մինչև Լոս Անջելես ուրեմն գնալիս, նա ուրեմն օգտագործում էր հասարակական տրանսպորտը, հանրային տրանսպորտով էր երթևեկում, Blue Line-ով, եւ վերցնում էր ինչ-որ իրեն համար անհրաժեշտ նյութեր, թղթեր, գրքեր, կարդալով այդպես գնում էր տրանսպորտով եւ մեկ էլ հանկարծ նրան կտրում են, այսպես ասած, այդ իր գործից նահանգապետ, governor, այսինքն ժողովուրդը ճանաչում է նրան, մոտենում էին, հարցնում էին եւ հետագայում հումորով Դոքմեջյանը ասում է, որ
Long Beach-ից մինչև Լոս Անջելես հասնելը ես համարյա ամբողջ ճանապարհին ստիպված ավտոգրաֆներ էի տալիս, այսինքն ստորագրություններ էր տալիս, մարդկանց ինքնագրեր էր տալիս, որտեվ նրան սիրում էի եւ մոտենում էին ու խնդրում էին, որպեսզի իր ինքնագիրը նվիրի իրենց։ Դոքմեջյանը 1985 թվականին, այսինքն իր նահանգապետ ընտրվելու առաջին ժամկետի ընթացքում նախաձեռնեց, որպեսզի ապրիլի 24-ը Կալիֆոռնիա նահանգում, Միացյալ Նահանգների ամենամեծ բնակչությամբ նահանգում, ամենահզոր նահանգում հայտարարվի հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրը։ Եվ 90 թվականին էլ նա հատուկ հայտարարագրով ապրիլի 24-ը հռչակեց հիշատակի պետական օր եւ կոչ արեց համայն մարդկությանը միանալ հայ զոհերի հիշատակի հարգանքի այդ տուրքին։ I'm Ջորջ Դոքմեջյան, and as the former governor of California, I had the opportunity to work on many important issues over the years. Currently, I am an honorary committee member of Armenian, the Armenian American Political Action Committee, and would like to take this opportunity to briefly speak to you about two resolutions pending in Congress regarding the Armenian genocide. Specifically, Senate Resolution 106 and House Resolution 106 call upon the President to ensure the United States foreign policy reflects appropriate understanding and sensitivity concerning issues related to human rights, ethnic cleansing, and genocide documented in the United States record relating to the Armenian genocide. And secondly, in the President's annual message commemorating the Armenian genocide, to characterize the systematic and deliberate annihilation of 1.5 million Armenians as genocide. As we look at the events that continue to unfold today in Darfur, I am reminded of the history that touches me personally. My parents and my wife's parents and their families had to flee their homeland because of similar atrocities. Speaking out against current-day atrocities is an important human rights issue, and that is why I and Armenian strongly support congressional passage of Senate Resolution 106 and House Resolution 106, which restore America's moral leadership and proud record in opposition to the Armenian genocide, the first genocide of the 20th century. From 1915 to 1923, the Ottoman Turkish government attempted to exterminate its Armenian population. This is a fact, verified in the United States National Archives and what United States Ambassador to the Ottoman Empire, Henry Morgenthau, called a campaign of race extermination. There were some 2.1 million Armenians living in the Ottoman Empire. Following the Armenian genocide, fewer than 100,000 declared Armenians remained in Turkey. It was not until 1944 when Raphael Lemkin, a Holocaust survivor and professor at Yale University School of Law, coined the term genocide. In defining the term, he described what happened to the Armenians and Jews as prototypes of the crimes of genocide. Sadly, since the Armenian genocide, the world has seen other such atrocities, like the Jewish Holocaust,
and genocides in Bosnia, Rwanda, Cambodia, and currently in Darfur. Worldwide condemnation of these genocides is almost unanimous, and taking steps to ensure that future genocides do not occur is the responsibility of every civilized nation. The first step in this process is always to recognize state-sponsored genocide when it occurs, and to acknowledge those that have happened in the past. However, the current government of Turkey inexplicably refuses to acknowledge that an Armenian genocide occurred. Turkey has made it a crime to speak of the Armenian genocide, and has even threatened and prosecuted reporters and authors who have written about the Armenian genocide. Turkey's denial of the Armenian genocide does not stop at its borders, as it has hired American lobbyists to fight against Senate Resolution 106 and House Resolution 106 here in the United States. Նրա այդ մարդկային վերաբերմունքը չէր վերաբերում ոչ միայն հայերին չէր վերաբերում։ Պետք է ասել, որ նույն կերպ նա վերաբերում էր մնացած ազգությունների, որոնք անարդարությունների են ենթարկվել։ Հայտնի է, որ Կալիֆոռնիայի նահանգապետ լինելով Դոքմեջյանը մեծապես նպաստել է ապարտեիդի դեմ պայքարին եւ հարավային Աֆրիկայում ապարտեիդի վերացմանը։ Այսինքն ռասայական խտրականության փաստորեն վերացմանը եւ երևի թե այսպես ասենք հարավային Աֆրիկայում Նելսոն Մանդելայի հաղթանակին եւ ընդհանրապես ապարտեիդի վերացմանը մեծագույն նպաստը բերողներից մեկը եղել է Կալիֆոռնիայի նահանգապետ Ջորջ Դոքմեջյանը։ Սա մի բան է, որ իհարկե նա որպես մարդ, որի տոհմը Արևմտյան Հայաստանից էր ներգաղթել Միացյալ Նահանգներ եւ որը շատ լավ հիշում է իր ժողովրդի հետ ինչ է կատարվել, այդ անարդարությունները հիշելով նաեւ բնականաբար պայքարում էր այդ անարդարությունները եւ դրանց ծնող պատճառների դեմ։ Շատ բնական էր, որ նա աշխարհի բոլոր ժողովուրդների դեմ ուղղված անարդարության դեմ պայքարող մի անձնավորություն էր։ Սա իր բնավորության գծերից մեկն էր եւ դա նաեւ քաղաքական, ուրեմն տեսքեր ստանում նման գործունեությամբ նրա։ Պետք է ասել, որ նա շատ մեծ ներդրում է ունեցել Կալիֆոռնիայի զարգացման գործում։ Ընդհանրապես Միացյալ Նահանգների համար փաստորեն, որտեղ Կալիֆոռնիան ԱՄՆ-ի առաջատար նահանգներից մեկն է։ Այն փաստը, որ 40 միլիոնոց բնակչությամբ այս նահանգը այսօր հանդիսանում է, կարելի ասել, յուրաքանչյուր 7-րդ կամ 8-րդ ամերիկացին ապրում է փաստորեն Կալիֆոռնիայում, ավելին այդ նահանգը այսօր արդեն 5-րդն է աշխարհում որպես տնտեսություն, այսինքն եթե առանձին մի տնտեսություն հաշվենք միայն Կալիֆոռնիան, աշխարհում նա 5-րդ տեղն է գրավում։ Համատելու համար ասենք, որ բազմաթիվ երկրներ կան, որ նրանից մեծ ընդորում երկրներ, այդ թվում ասենք օրինակ Ռուսաստանի Դաշնությունը շատ հեռու են գտնվում եւ նույնիսկ այսօրվա նրանց այնտեղի ղեկավարությունը խնդիր է դնում երկրի առջև, որ իրենց այդ գերտերությունը հասնի 5-րդ տեղին, այսինքն Կալիֆոռնիայի տեղին հասնեն։ Դա մեծ ուրեմն ազգային նպատակ է համարվում այնտեղ, պետական գործունեության ծրագրերից մեկն է դարձել։ Պետք է ասենք, որ երբ որ Դոքմեջյանը ընդունեց Կալիֆոռնիա նահանգը որպես 35-րդ նահանգապետ, նահանգային բյուջեն որոշ տվյալների համաձայն $1.5 միլիարդ ուրեմն դեֆիցիտ ուներ։ Երբ որ նա ավարտեց իր պաշտոնավարությունը երկու ժամկետները, նա Կալիֆոռնիան թողեց որպես մի հզոր տնտեսությամբ երկրի ֆինանսական համակարգը լրիվ կարգավորեց, կարելի ասել, այնպես որ արդեն $7 միլիարդ պլյուսով էր դուրս գալիս արդեն իրենից հետո նահանգը։ Այսինքն մինուսով վերցրեց եւ պլյուսով թողեց։ Well, Governor Deukmejian, you followed Jerry Brown in office, and you have the unenviable position of following him now. I was a state senator when Jerry Brown was governor. I never understood him then. I don't understand him now.
Let me just take two fundamental governance issues that I think are fundamental to California today and in the future. And one of them is the budget. And when you mention the budget, most people's eyes glaze over. What you usually do is before you put a budget together, you estimate what are the revenues going to be for that year. And then you are supposed to proceed with trying to decide how are you going to spend that money. And the whole budget process not only affects the financial condition of the state, but it also sets the priorities for society and for the state during that particular year. Կարևորագույն բարեփոխումներ անցկացել իր նահանգապետության շրջանում, բժշկական ապահովության համակարգն է բարելավել եւ 10 անգամ հանցագործության մակարդակն է իջել նահանգում։ Սա աննախադեպ մի բան էր նահանգի ամբողջ պատմության ընթացքում։ Եվ նաև դրա համար էր, որ եւս մի նախագահ, ամերիկյան նախագահներ Ջորջ Բուշ ավագը եւ դարձավ Միացյալ Նահանգների նախագահ, կրկին առաջարկեց, այս անգամ ուրեմն Բուշը առաջարկեց Դոքմեջյանին դառնալ ԱՄՆ-ի փոխնախագահ, բայց Կալիֆոռնիայի նահանգապետը շատ էր սիրում իր նահանգը եւ չցանկացավ այն թողնել եւ որոշեց, որ մնա Կալիֆոռնիայում ու չգնա դառնա Վաշինգտոն։ Միշտ ասել է, որ չեմ ձգտել աշխատանքի Վաշինգտոնում։ Այո։ 2004 թվականին Կալիֆոռնիայի այդ ժամանակվա նահանգապետը Արնոլդ Շվարցնեգերը իջած նույն կուսակցությունից էր Դոքմեջյանի հետ միասին, նա նշանակեց նահանգի ուրեմն քրեակատարողական համակարգի բարելավման հանձնաժողովի նախագահ արդեն վաղուց պաշտոնաթող Դոքմեջյանին։ Եվ մինչև իր կյանքի վերջը Ջորջ Courken George կրսերը Կալիֆոռնիայի նահանգապետը 35-րդ, որը մեզանից հեռացավ անցյալ տարի 2018 թվականի մայիսի 8-ին, մոտենում է նրա մահվան տարեդարձը, այս մեծ քաղաքական գործիչը, այս մեծ մարդը, մեծ հայը, մեծ ամերիկահայը, մեծ Ամերիկայի մեծ քաղաքացին, նա եղել է Կալիֆոռնիա նահանգի նահանգապետների խորհրդի ղեկավարը։ Պետք է ասել, որ 2010 թվականին Los Angeles Times հայտնի պարբերականը անցկացրեց հարցում, եւ այդ հարցման համաձայն Ջորջ Դոքմեջյանը ճանաչվել է ամենաարդյունավետ նահանգապետը Կալիֆոռնիայի նահանգի ամբողջ պատմության մեջ։ Սա հայտնի փաստ է։ Լինելով Ամերիկայի Միացյալ Նահանգների նվիրյալ քաղաքացի, նվիրյալ քաղաքական գործիչ, միաժամանակ նա հավատարիմ էր մնում հայ ժողովրդի համազգային շահերին եւ նրա օրոք, նրա կառավարման տարիներին ԱՄՆ-ի հայ համայնքը եղել է առաջատար, այսպես ասենք, լոբիստական ուժերից մեկը Միացյալ Նահանգներում։ Նրա աջակցությամբ բացվել են հայկական դպրոցներ, եկեղեցիներ, մշակութային եւ մարզական կենտրոններ, երիտասարդական ճամբարներ։ Սպիտակի երկրաշարժի ժամանակ նա կոչ է արել բոլոր հայերին միավորվել եւ օգնել իրենց պատմական հայրենիքին, որը աջանակ գտնվում էր Խորհրդային Միության կազմում եւ որը ստացել էր ահավոր հարված, որի արդյունքում հայ ժողովուրդը կորցրեց իր տնտեսության մի զգալի մասը եւ հատկապես բնակչության մի վիթխարի մաս կամ զոհվեց, կամ վիրավորվեց, կամ ցրվեց աշխարհի տարբեր երկրներով եւ շատերն մնացին անտուն եւ անգործ։ The devastating earthquake that struck Soviet Armenia earlier this week will long be remembered as a dark day in the history of the world. The human toll is staggering. And for those of us of Armenian heritage, this disaster is particularly painful. Today, the victims of this earthquake are still struggling for a way to rebuild their lives. All over the world, people have responded with a spirit of caring and compassion. Here in California, thousands of men, women, and children have come forward and offered to lend a helping hand to the survivors.
This spirit of commitment and sacrifice has long distinguished our Golden State, and we can be proud of the offers of assistance which have come from all of our citizens. But the relief effort needed to address a natural disaster of this magnitude demands that we all do whatever we can. During this season of giving, I would like to urge everyone to contribute to these vital, life-saving efforts. Our hearts go out to the victims of this tragedy and their families. Our thoughts and prayers are with them during this very difficult time. Այդ ծանր կորուստների ժամանակ, ահա, ուրեմն Դոքմեջյանը իր հարազատ հայ ժողովրդի կողքին էր, իր պատմական հայրենիքի կողքին եւ կոչ էր անում աշխարհասփյուռ հայությանը եւ ոչ միայն հայերին, բոլոր ժողովուրդներին, որպեսզի նրանք օգնեն Հայաստանին։ Իր այս բազմավաստակ ծառայությունների համար նրան բարձրագույն պարգևի արժանացրել Ամերիկայի հայդատի հանձնախումբը, բայց երևի մեծագույն պարգևը, որ այս մեծ անձնավորությունը ստացել է, դա ժողովրդի սերն է, եւ Ամերիկայի Մնացական Նահանգների ամբողջ ժողովրդի, եւ հայ ժողովրդի սերը, հարգանքը։ Ինչպես ասացինք, նա մահացավ 2018 թվականի մայիսի 8-ին, անցյալ տարի, իր սիրելի Long Beach քաղաքում 89 տարեկանում եւ այդ մասին այն ժամանակվա նահանգապետը, Կալիֆոռնիայի նահանգապետը Ջերի Բրաունը ասել էր, որ Ջորջ Դոքմեջյան was a popular governor and made friends across the political aisle. Եվ ասում է, որ Դոքմեջյանը ժողովրդական նահանգապետ էր եւ ընկերներ ունենում, ուրեմն ստեղծել ամբողջ քաղաքական, ուրեմն դաշտում փաստորեն։ Եվ ասում է, որ իր եւ տիկնոջ կողմից եւ բոլոր կալիֆոռնիացիների կողմից իր խորագույն ցավակցություն է հայտնում նրա ընտանիքին եւ բարեկամներին։ Իսկապես սա անկեղծ ուրեմն վիշտ էր իրոք կալիֆոռնիական ժողովուրդը եւ բոլոր այն մարդիկ, որ ճանաչել են նահանգապետ Դոքմեջյանին, ցավում էին այս մեծ կորուստի համար։ Ազնիվ նվիրված ժողովրդի հարգանքը վայելող նման անձինք կարծում են հանդիսանում են Միացյալ Նահանգների առաջընթացի կերտողները եւ մեր ժողովուրդը պետք է հպարտ լինի, որ կարողացել է Ամերիկայի Միացյալ Նահանգներին իրեն ապաստան տված այս մեծ երկրին իր շարքերից, միլիոնավոր հայերի շարքերից տալ բազմաթիվ նման տաղանդավոր, նվիրյալ եւ համաշխարհային անվան ու հարգանքի արժանացած մարդկանց։ Մենք միանում ենք բոլոր այն ցավակցություններին, որ հնչել են պետական պաշտոնյաների կողմից, տարբեր երկրների եւ հասարակ ժողովրդի կողմից, մինչեւ այժմ էլ եթե նայեք կամ հարցնեք, ամերիկյան ժողովրդի բոլոր խավերի մեջ Դոքմեջյանի անունը հիշվում է սիրով եւ հարգանքով։ Սա է այն մեծագույն հետքը, որ նա թողել է մարդկանց գիտակցության մեջ եւ կարծում եմ, որ հայ ժողովուրդը ունի այն մեծ պոտենցիալը, որ կարողանա շարունակել տալ նման մեծագույն զավակներ, դրանով իսկ իր նպաստը բերելով թե Միացյալ Նահանգների, թե ընդհանրապես ամբողջ արևմտյան աշխարհի, ընդհանրապես առաջավոր մարդկության եւ համաշխարհային քաղաքակրթության զարգացմանը, նաեւ համաշխարհային խաղաղության եւ ժողովուրդների ազատ ու խաղաղ զարգացման կարևոր գործին։ Այսքանը սիրելի հեռուստադիտողներ, սիրելի հայրենակիցներ, ես մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, սրանով ավարտում ենք մեծ հայերից եւս մեկի ներկայացնելու մեր հաղորդումը։ Բարի գիշեր ձեզ։